Սպանությունն իրականացվել է կեսգիշերին մոտ մեծ Մոսկվորեսկի կամրջի վրա։ Նեմցովը զբոսնելիս է եղել մի աղջկա հետ։ Նրանց մոտեցած ավտոմեքենայից անհայտ անձինք առնվածան 7-8 կրակոց են արձակել։ 4-ը դիպել են Նեմցովի תיկունքին։ И ещё кого здесь убили. Здесь убили прекрасного человека, которого вы будете вспоминать, о котором будут писать в учебниках истории. Стрельба велась предположительно из пистолета Макарова. Քրեագետները ըստ որոնեմ Բորիս Նեմցովի վրա կրակել են Մակարով տեսակի աթրճանակից։ Տեղանքի զննությամբ հայտնաբերվել է 9 մմ տրամաչափի 6 պարկուч։ Ուշագրավ է որ փամփուշտատուփում տարբեր արտադրողների փամփուշտներ են եղել։ Live news-ը տեսանյութ է տարածել, որում երևում է, թե ինչպես են յենթադրյալ մարդասպանները մեքենայով հerrանու սپانցյան վայրից, ëntորում ուշադրություն չգրավելու համար երթևեկում են 60 կիլոմետր ժամ արագությամբ։ Խննությունը ուսումնասիրում է հնարավոր բոլոր այդ տվուն պատիրված սپانցյան վարկածը։ Հանցագործներին հայտնաբերելու համար հատուկ գործողություններ է սկսվել։ Ռուս իրավապահները կասկած չունեն, հանցագործությունը մանրակրկիտ ծրագրված էր։ По данным следствия Борис Немцов направлялся со своей съездией, и к Борису Немцову, который сопровождал его, пришёл автомобиль, который выехал из-за забора, что указывает на то, что за бомбами и обезвреживанием были задействованы центральные землетрясение машины։ Ռուսաստանի քնչական կոմիտեն հ հրաπαրակել են Նեմցովի սپانցիան վարկածները, դրանք 3 են։ Առաջին՝ քաղաքական սադրանք։ Նեմցովի անձը կարող էր յուրատեսակ ծիսական զոհ դառնալ նրանց համար, ովքեր ուզում են ապակայունացնել իրավիճակը Ռուսաստանում։ Իրավապահները չեն բացառում նաև իսլամիստական հետքի արկայությունը։ Ուследствие есть свидение о том, что Немцов កանտավիալներ, որ Նեմցովը սпарնալիկները ստացել կապված Շարլի Էբդոյի լրագրողների

Վլադիմիր Պուտինը հանձնարարել է քնչական խումբ զեկավորել եւ հետաքննությունը վերցրել է իր վերահսկողության ներքո։ Կրեմլին ըեկավարնասել է որ այդ դաշն Նեմցովն իր երկրի անդունն պաշտպաններ, ձգտում էր հասնել իր երկրի քաղաքացիների համար այն իրավունքներին, որոնց արժանի են բոլոր մարդիկ։ Հիանում էին Նեմցովի համարձակությամբ եւ Ռուսաստանում կոռուպցիայի դեմ պայքարին նրա հավատարմությամբ։ Գնահատում էին հայացքները անկեղծորեն կիսելու նրա ցանկությունը։ Մեր խորհրդ հավաքցությունները են հայտնում Բորիս Նեմցովի ընտանիքին եւ Ռուս ժողովրդին, որը կորցրեց իր իրավունքների ամենահետևողական պաշտպաններից մեկին։ Բրիտանիայի արգորս նախարությունը հետևում է գործի քննությանը եւ կոչանում պատասխանատվության ենթարկել մարդասպաններին։ Ցնցված եւ վշտացած են նեմցովի սpanության լուրից, ցավակցում ենք նրա անտանիքին՝ դատապարտում այդ հանցագործությունը։ Մարդասպանները պետք է պատժվեն։ Գերմանիայի կանսլեր Անգելա Մերկելը ցնցված է, հայտարել է կառավարության պաշտոնական ներկայացուցիչ Ստեֆեն Զայբերտը գնահատում ենք նախքին փոխվարչապետի քաջությունը նա միշտ բացահայտ քննադատում էր կառավարության քաղաքականությունը նախագապուտինին կոչենկանում ապահովել շուտապույտ հետաքննություն եւ պատժել մեղավորներին Ֆրանսիայի նախագահ Ֆրանսัว Օլանդնել Նեմցովի սպանությունը նողկալի է wórակել։ Նեմցովը ժողովրդավարության կրքոտ եւ անխոնջ պաշտպան էր, որ պայքարում էր կոռուպցիայի դեմ։ Եվրամիությունը ցնցված է եւ արագ ու անկախ մնակալ հետաքննություն կոչ է անում։ Ցավակցում ենք սպանվածի հարազատներին ու մերձավորներին, սպասում ենք, որ հանցագործները կհայտնաբերվեն եւ կկանգնեն դատարանի առջեւ։ Ռուսաստանյան անդիմությունը նախատեսում է հրաժարվել մարտի 1-ին Մոսկվայում գարուն երթի անցկացումից։ Փոխարենը նույնն օրը քաղաքի կենտրոնում Սքոյերտ տեղի կունենա։ Նեմցովի համակիներից նախկին վարչապետ Միխայել Կասյանովը նշել է։ Կատարվածն արդեն Երևակայությունից դուրս է։ Կրեմլի պատից 50 մետր հեռավորության վրա անցած է իմ ընկեր Բորիս Նեմցովը։ Ռուսաստանը հասավ այն օրվան, երբ մարդկանց սպանում են Կրեմլի մոտ։ Сашок է, ինչպես կարող է Ռուսաստան այսօրն ընկնել։ Ո՞վ է մեղավոր։ Ձեր փակալված ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնին գրառում եկատարել Facebook-ի էջում։ Մենք զրկվեցինք նրանից, ինչ նան հնար էր լրացնել։ Հուսով եմ, ինձ թույլ կտան ներկա լինել Բորիսի հրաժեշտի արարողությանը։ Սپانցությունից 3 ժամ առաջ Նեմցովի էտ հարցազրույց էր վարել Էխո Մոսկվի ռադիոկայանը։ Մոսկվայի բնակիչները սپانցան վայրում ծաղիկներ եւ Նեմցովի լուսանեկարն են տեղադրել։ Красивый, яркий, талантливый 1997 թվականին Նեմցովը նշանակվել էր Ռուսաստանի փող վարչապետ, 1 տարի անց հրաժարական էր տվել 99-ին դարձել աճ ուժերի դաշինքի առաջնորդներից։ 2008-ին նրան առաջադրել էին Ռուսաստանի նախագահի թեկնածու, սակայն հրաժարվել էր Միխայել Կասյանովի օկտին։ 2012 թվականից RPR Պառնաս ուսակցության համանախագահներ Բորիս Նեմցովը 55 տարեկան էր։ Արկադի Գրիգորյան Գևորգ Նաապետյան այսօր